Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաներ ենք առանձնացրել եւ այսպես։ Ձեր հետևում Արեգնազ Մանուկյանի լուսանկարն է, գիտենք, որ դատարանը կալանավորեց նրան 2 ամսով, կանայք եւ ոչ միայն իրավապաշտպանները բոլորը բարձրաձայնում են այս խայտառակ իրողությունը, երեխաների մորը, անչափահաս երեխայի, այդ թվում նաեւ մորը, տանում են կալանքը բացառապես պատժամիջոց, ինչի համար կարված կեղծ շինծու գործերով։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ժողովրդավարության իրական չափանիշը ոչ թե իշխանությանը աջակցողների, այլ ընդդիմախոսների իրավունքների պաշտպանությունն է։ Այսինքն հիմա մենք ականատես ենք լինում դիկտատուրայի, բռնաճնշումների, ուզուրպացիայի մեր երկրում։ Եվ դրա հետ մեկտեղ մենք ականատես ենք լինում, որ միջազգային հանրությունը, այսպես ասած, իշխանությունների սիրած լեզվով ասած, միջազգային հանրությունը լուռ է, տարբեր միջազգային կառույցները, մարդու իրավունքների, կանանց իրավունքների, բոլորը լուռ են եւ լուռ հետեւում են, թե ինչպես են Հայաստանում կատարվում բռնաճնշումներ ընդդիմախոսների հանդեպ։ Այսինքն իրենց միակ նպատակը այն է, որ Հայաստանը մտնի այդ գերտերությունների խաղի մեջ եւ ամեն ինչին իրենք համաձայն են, որ երկիրը, մեր երկիրը փուլ դառնում է ալիևյան երկիր, ալիևյան բռնաճնշումների, դիկտատուրայի հաստատման օրակարգի ենք մենք վերածվել մեր երկիրը եւ ինչպես այնտեղ, այնպես էլ այստեղ են, որպեսզի չլինեն Հայաստանում ընդդիմախոսներ, ընդդիմություն, շարժումներ եւ նաեւ Անդրանիկ Թևանյանի, Գագիկ Ծառուկյանի կալանավորումները ի ցույց են տալի, ապացուցում են մեզ, հանրությանը, ժողովրդին, որ իշխանությունը բացառապես այդ օրակարգով է աշխատում, այդ օրակարգի վրա է հիմնված իրանց ներքին քաղաքականությունը։ Իսկ Առանձնակի դաժանությունը կնոջ նկատմամբ, Այո։ Ինչով է պայմանավորված, լավ, այս մարդիկ ինչ որևէ խիղճ չկա, մեռած է խիղճը իրենց մեջ։ Դե հենց այդ է, որ իրենք ամեն կերպ փորձում են լռեցնել Մայր Հայաստան շարժմանը, ճնշումներ գործադրել Մայր Հայաստան շարժման այլ անդամների հանդեպ, բայց դրա հետ մեկտեղ Մայր Հայաստան շարժումը կուռ է, թիմը շատ պինդ եւ ամուր, շարունակում է իր պայքարը հանրային ոլորտում, գետնի վրա ակցիաներով եւ օրեր առաջ նաեւ գնացինք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որից ես հույսեր չունեի, նաեւ լրագրողների մոտ մեդիա դաշտին ասացի, որ ես հույս չունեմ իրենցից միջամտություն եւ այդպես էլ եղավ։ Այսինքն երկիրը ուզուրպացված է, մարդու իրավունքն է ոտնահարված է։ Եվ այս ամենը տանում է դեպի բացարձակ դիկտատուրայի։ Մենք տեսանք, թե ինչպես Գագիկ Ծառուկյանի հանդեպ իրականացվեց այդ ապօրինությունները, թե ինչպես Բարգավաճ Հայաստան կուսակցության հանդեպ իրականացվեց այդ ձայնագողությունը։ Երկու ընտրատեղամասերում, որտեղ Գագիկ Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստանը եւ Մայր Հայաստան կուսակցությունը Անդրանիկ Թևանյանի գլխավորությամբ ունեցել էին, հավաքել էին շատ մեծ ձայներ, այդ տեղի, հենց կոնկրետ այդ տեղի ընտրատեղամասերում մեր ձայները փոշիացվեցին եւ ընդհանուր առմամբ վերացրեցին այդ տեղի ընտրական ընտրատեղամասերի արդյունքները եւ մենք տեսանք, թե ինչպես նաեւ Սահմանադրական դատարանը դա արտոնեց, այսինքն ամբողջ իրավական համակարգը աշխատում է օրվա իշխանության համար եւ իրենք փորձում են այնպես անել, որ Ալիևին սիրաշահել, այսինքն արևմտյան, նաեւ արևմտյան իրենց տերերին։ Կարելի է եզրակացնել, որ ընտրություններից օրեր առաջ նաև Զելենսկին եկավ Հայաստան եւ կարելի է եզրակացնել, որ Զելենսկիի խնդրանքներից մեկը նաև իրագործվեց Անդրանիկ Թևանյանին ձերբակալելն էր, քանի որ Անդրանիկ Թևանյանը գնացել էր Դոնբաս եւ այնտեղի հայ համայնքին հումանիտար օգնություն էր տարել Ռուսաստանի միջոցով, Ռուսաստանի սահմանով, եւ դա զայրացրել էր Զելենսկիին եւ Զելենսկիի ցանկություններից մեկն էր նաև այն, որ բացի հայ-ռուսական հարաբերությունները փչացնելը, նաև Անդրանիկ Թևանյանին պատժել եւ այդ եւ դա շարունակաբար է։ Նաև դուք տեսաք, թե ինչպես Մայր Հայաստան խմբակցության ավագանիների հանդեպ իրականացվեց ավագանու նիստում, այ մի հարց եմ ուզում տալ։ Ճիշտ է, ԲՀԿ-ի ձայնագողությունը ազգային ժողով չի անցնելու, բայց կար այսպիսի տեսակետ, եւ օրինակ այդ օրը Ավինյանը քերթելուց էր խոսում կաշիները, երբ այդ ձեզ կրտուքը տեսաք, դուք օրինակ մի մարդ եք, ջալոց, հիմա չգիտեմ կադրերով կերևա թե չէ, ձեր աչքերի տակ դեռևս վնասվածքների հետքերը երևում են, այդ խայտառակությունը նաև նրա համար է, որ տեսեք, ծեծելու ենք, քերթելու ենք, ջարդելու ենք, սա նաև մեսիջ էր ազգային ժողով գնացող ընդդիմությանը, տեսեք ինչեր ենք անելու ձեզ հետ։ Խնդրեմ այս մասով եւ հնարավոր էր ձեզ վախեցնեն, խնդրեմ։ Բոլորս ականատես եղանք ուղիղ եթերում, թե ինչպես ՔՊԱ-ական ավագանին իր խոսույթի մեջ օգտագործեց ազգային ժողով, թե ինչպես են ազգային ժողովում բոքսի տանձեր սարքելու ընդդիմադիր պատգամավորներին։ Դուք դա լսեցիք, բոքսի տանձ խոսույթը, հանրային սպառնալիքը ապագա պատգամավորների հանդեպ, այսինքն իրենք փորձում էին այնպես անել, որ վախի մթնոլորտ ստեղծել եւ այդ վախի մթնոլորտի ապացույցը իրենք բերեցին միանգամից ավագանու նիստով, որպեսզի ի ցույց անեն ապագա պատգամավորներին։ Եվ մենք տեսանք, թե ինչպես իրենց կողմից սադրվեց այդ կռիվը։ Իրենց կողմից շիշ նետվեց մեր վրա, իրենց կողմից մեր շարժման ղեկավար Անդրանիկ Թևանյանի հասցեին պարսավանք եւ այսպես վատ վիրավորանքներ հնչեցին այդ այո, փոխքաղաքապետի կողմից պետական դավաճան զրպարտանքը հնչեց, քանի որ Անդրանիկ Թևանյանի իրավունքները ոտնահարվեց, անմեղության կանխավարկածը այդտեղ չգործեց, իր քանի որ դեռ դատական նիստը չի ավարտվել, դատաքննություն չի ավարտվել, 2 ամիս նախնական կալանքը դեռ ուժի մեջ է եւ այդ իրենց կողմից այնպես էր արվում, այնպես էր հրահրվում, որ որպեսզի մենք ավագանիները կանգնենք եւ պաշտպանենք ինքս մեզ։ Մեր թասիբին իրենք կպան եւ մենք կանգնեցինք, սկսեցինք ինքնապաշտպանվել, դրանից հետո իրենք սադրանքը շարունակեցին։ Դուք տեսաք, բացի այն, որ իրենք ասացին ձեզ բոքսի տանձ ենք սարքելու, արդեն իրենք անցան շիշ նետելու մեր վրա, շիշ նետելու եւ հայհոյանքի, շիշ նետելուց հետո նոր մեզ դրդեցին մեր ավագանիներից մեկը առաջ գնա։ Բացի այդ դուք կտեսնեք, որ տեսանյութերի մեջ, թե ինչպես իրենց ավագանիներից մեկը մոտեցավ մեզ, կպավ մեզ, այլ վատ խոսքերով, այսպես ասած, իրենք փորձում էին մեզ սադրել, հունից հանել, աֆեկտի մեջ գցել, որպեսզի մենք կռվի մեջ մտնեինք իրենց հետ, եւ դա առաջի անգամ չի եղել, դա բազմիցս կրկնվել է, եւ այսինքն իրենց մոտ ստացվեց իրենց սադրանքը, իրենք սկսեցին 20 ու պատրաստ էին նիստերի դահլիճից դուրս պատրաստ էին 20-40 հոգի, որպեսզի հարձակվեն մեր վրա։ Իրենք շատ լավ տեսան ինչ է կատարվում, մենք մենակ ենք։ Նույն բանն է, ինչպես օրինակ ասենց ասում են շակալների ոհմակի ներխուժեցի Գագիկ Ծառուկյանի տուն, տեսաք քանի հոգով որ տապալ են այդ մարդուն, նույն ձևը այդտեղ։ Մեկը ձեր նկատմամբ տեսնում էին կադրերում քանի հոգով էին հարձակվել ձեր վրա։ Մոտ 20-ից 40 հոգով հարձակվում էին ամեն մեկիս վրա, մենք ընդամենը 2 հոգով էինք պաշտպանվում եւ դուք տեսաք, թե ինչպես իրենց կողմից օգտագործվում էին նաեւ հայհոյախառն եւ խոսույթները եւ մենք փորձում էինք պաշտպանվել եւ հակազդել եւ այդ պաշտպանվելու հակազդելու ընթացքում մենք հարվածներ էինք ստանում եւ հարվածներ էինք հասցնում ուզած չուզած, քանի որ իրենց կողմից դա մտածված էր եւ ոստիկաններին էին նաեւ իրենք մտցրել, հասարակական կարգին ոստիկաններին, որ հանկարծ մենք հարվածենք ոստիկաններին եւ գնանք միանգամից կալանքի։ Այսինքն դա մտածված, կարելի է ենթադրել, որ դա մտածված, կանխատեսված ինչ որ մի գործողությունների շարք էր, որպեսզի մեզ եւս, Մայր Հայաստան խմբակցության ավագանուն եւս կալանավորեն։ Այսինքն բերեն այն վարկածը, որ ոստիկանության օրինական պահանջ, այս կողմ այն կողմ, եւ մեզ եւս կալանավորեն, բայց իրենք տեսնում էին, որ մենք ոստիկանների հանդեպ չեզոք էինք մեզ պահում եւ դա իրենց այդ սադրանքը էլ ավելի էր ավելանում մեր հանդեպ։ Իսկ այսինքն չհաջողվեց ձեզ վախեցնել։ Չէ, հաճախ, այո, մենք պաշտպանվել ենք, հակազդել ենք, այնպես չի, որ իրենք մեզ նեղել, իրենք մեզ ծեծել են, ծեծի են ենթարկել, ոչ, մենք պաշտպանվել ենք, մենք հակազդել ենք, մենք մեր թասիբը պահել ենք հանրային հարթակում, պատասխանել ենք, եւ դա իրենց ավելի էր զայրացնում, որ մենք պաշտպանվում ենք եւ պատասխանում ենք, ասում ենք՝ դուք զրպարտում եք, դուք հանրային հարթակում իրավունք չունեք նման խոսույթով, ձեր գործառույթը այն է, որ Երևանի ավագանու գործառույթը այն է, որ Երևանի խնդիրներով խոսել։ Մենք ասում ենք, ախպեր, մենք հերթագրվել ենք, որ մենք խոսանք, մենք մեր խնդիրները բարձրաձայնենք, քաղաքի խնդիրները բարձրաձայնենք։ Օրեկան հարյուրավոր քաղաքացիներ մեզ դիմում են տարբեր խնդիրներով, փողոցների, կոյուղագծերի, տանիքների, շքամուտքերի, բազում խնդիրներ կա, այգիներ, ավտոտնակներ քաղաքում, եւ դա դուք չեք իրականացնում, դուք դրել եք ավագանու նիստը, վերածում եք քաղաքական ինչ-որ ծեծկռտուքի, քաղաքական պարսավանքի եք ենթարկում ավագանիներին, ընդդիմադիրներին, եւ դա ձեր մոտ չի հաջողվելու։ Հաջորդ նիստին մենք նույնպես գալու ենք եւ ձեր անգործությունը ի ցույց ենք անելու ամբողջ քաղաքին, մեր հանրությանը, որպեսզի հաջորդ անգամ չսխալվեն եւ ճիշտ ընտրություն կատարեն։ Եվ գալով նորից Գագիկ Ծառուկյանի դեմ իրականացվող այս խայտառակությանը, հիմա պարոն Ծառուկյանի պատկանող բոլոր ընկերությունները կապարակնքված են մեծամասամբ, միայն Արարատ են բացել, եւ բողոքի ակցիաներ են ի աջակցություն եւ պարոն Ծառուկյանի, եւ այս մարդիկ իրենց աշխատանքային իրավունքի համար են պայքարում, ու սրան զուգահեռ մենք տեսանք այդ առանձնակի դաժանությունը կենդանիների նկատմամբ, ըստ էության գողացել են այս մարդու կենդանիներին, սովի էին մատնել մի քանի օր, առյուծի սատկացրեցին եւ ասում են պետք է պատասխան տա այս իշխանությունը ի դեմս Փաշինյանի այս կենդանիների եւ գողության համար եւ էլ չեն խոսում սատկացնելու համար։ Խնդրեմ։ Տեսեք, կենդանիների պաշտպանության տարբեր միջազգային կոմիտեներ կան, որոնք նաև լուռ են, եւ այնտեղ պահպանվում էին բացառապես վերացող կենդանիներ, սպիտակ վագրեր, սպիտակ առյուծներ, եւ հենց սպիտակ առյուծներից մեկը ենթարկվեց այդ անկմանը։ Եւ մենք այս անգամ եւս կարող ենք միջազգային քաղաքական իրենց այդ օրակարգը բերել մեջտեղ, որ իրենք համաձայնեն ամեն ինչին, որպեսզի Հայաստանում ընդդիմադիրներ չլինեն։ Անգամ իրենք համաձայնեն վերացող առյուծներին, վագրերին սատկացնել, այս վատ է հնչում, սատկացնել օրվա իշխանությունը, սատկացնել այդ կենդանիներին, այնքան որ ճնշեն քաղաքական գործիչներին, քաղաքական ղեկավարներին։ Դա շատ-շատ դատապարտելի արարք է, եւ բացի այդ, ես ուզում եմ ասել, որ դուք անգամ կարող եք նայել տարբեր ալիքներ կենդանիների վերաբերյալ, որ գազաններին տեղափոխում են հատուկ վանդակներով ողջ վիճակում, այսինքն մի վանդակից տեղափոխում են մեկ այլ վանդակ, կենդանին իր քայլով է մտնում, իր ոտքով է մտնում մեկ այլ վանդակ։ Այսինքն չեն քնեցնում, կենդանիներին քնեցնելուց առաջ պետք է անալիզների ենթարկեն, փորձաքննության, բժշկական տարբեր փորձաքննությունների, նոր այդ ստանան, նոր այդ համապատասխան տեղեկանքները, նոր քնեցնեն կենդանիներին, քան որ ամեն մի կենդանի չի ենթակա։ Օրինակ բերեմ եթերում, որ ես իմ շունը, իմ կողմից շատ սիրելի դոբերման ունեմ, խնդիր ուներ եւ մի քիչ վիրավորվել էր ականջից, ես տարա բժշկի մոտ, ինքը ասաց, որ պետք է քնեցնենք, որպեսզի կարողանամ վիրահատեմ, միջամտության ենթարկեմ։ Ասաց, բայց ինձ ստորագրել տվեց, եթե հանկարծ քնից չզարթնի, ես եմ պատահ, ես բողոք չեմ ներկայացնի։ Հասկանում եք, ու անալիզ վերցրեց, անգամ առողջ, եւ ինքը անգամ նախապես արյան անալիզ վերցրեց, քսուկ վերցրեց։ Ես կես ժամ սպասել եմ, դրանից հետո ինքը ասաց, այո, ենթակա է, հնարավոր է իրեն քնեցնել 1 ժամով եւ հետո կզարթնի, բայց եթե չզարթնի, ես բողոք չպետք է ներկայացնեմ։ Այո։ Այո, իսկ այս դեպքում սա ապօրինի գործողություններ էր Գագիկ Ծառուկյանի կենդանիների հանդեպ, քան որ այդ կենդանիները ապօրինի չէին, ձեռք բերված էին օրինական ճանապարհներով։ Սա հերթական ապօրինի գործողություններն էր ընդդիմության հանդեպ։ Եվ բացի այդ, մենք բոլորս ականատես ենք լինում, ինչ է կատարվում, բացի քաղբանտարկյալ լինելուց զատ, Գագիկ Ծառուկյանը, Անդրանիկ Թևանյանը, հիմա Արեգնազ Մանուկյանը, իրենք նաև քաղհալածյալ են, քանի որ ամբողջ մեդիա դաշտով, իրենց Facebook-ով իրենք փորձում են զրպարտել եւ վարկաբեկել իրենց ֆեյքերով նաև։ 5000-ից ավել հաշվել ենք ֆեյքեր ունեն, որոնք վարկաբեկում են մեր քաղբանտարկյալներին։ Իրենք այնպեսի մթնոլորտ են փորձում ստեղծել ժողովրդի մոտ, որպեսզի իրենց անվան հետ են խաղում, իրենց վարկանիշը գցեն։ Հասկանում եք, ու բոլորը նա մտնում նայում ենք այդ էջերը, տեսնում ենք բոլորը ֆեյք էջեր են, սարքած էջեր են, եւ իրենք դրանով նաև սարքում են մեր քաղբանտարկյալների նաև քաղհալածյալներ։ Եվ դա դատապարտելի է, մարդու իրավունքների ոտնահարում է դա, բացառապես Հայաստանում տիրում է, կարելի է ենթադրել, Հայաստանում տիրում է դիկտատուրա։ Ենթադրել չէ, դա արդեն փաստ է։ Այո։ Եթե երկրի ղեկավարը ասում է, որ սատկացնել եմ, կզսնել Այո։ եմ, Դա այդ խոսույթ, այդ, գլխավոր այո։ քաղաք, Երևանի քաղաքապետը քերթելու ենք ձեզ, էս ենք անելու, սա արդեն դիկտատուրան ոնց է։ Այդ դուք խոսում եք քաղհալածյալներից, այս մարդիկ խոշտանգում են ըստ էության նաև բանտերում, ինչ պայմաններ են, մենք բոլորս ծանոթ ենք, գիտենք, ահազանգերը լսել ենք, թե Հայաստանի բանտերում ինչ սարսափելի պայմաններ են։ Եվ պարոն Տեր-Եսայան, մենք նաև այս ամենի զուգահեռ տեսնում ենք, որ ըստ էության այս իշխանությունները նաև որևէ կամք չունեն ադրբեջանական պահանջների վերաբերյալ, և սրան էլ զուգահեռ տեսնում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունները ինչ կատաստրոֆիկ վիճակի են։ Իմիջիայլոց որպես մարդ, որը նաև շփվում է ժողովրդի հետ և խնդիրները, ոչ միայն քաղաքային խնդիրներին է ծանոթանում, մենք այսօր գործընկերներից մեկը իրականում էմը գրել է, որ ծաղկավաճառներին են սպառնում, որ եթե համարձակվեն իրենք բարձրաձայնել, որ ջերմոցատերերը, էլի, որ խնդիր ունեն արտահանման և ծաղիկը փչանում է, ապա կբախվեն, ըստ տեռորի կենթարկվեն ըստ էության։ Խնդրեմ նաև այս մասով ձեր տեսակետը, ռուսական շուկան որ փակ է և իրենք այսպես փորձում են իմիտացիա։ Բոլորիս հայտնի է, որ Հայաստանում արտադրվող բոլոր տեսակի ապրանքները, գյուղմթերքից սկսած, ծաղիկներ, շինանյութ, բոլորը արտահանվում են Ռուսաստան, բացառապես ռուսական շուկա, բելառուսական շուկա, ԵԱՏՄ-ի շուկա։ Այսինքն մենք գործարարները, մեր ջերմոցատերերը, տարբեր մեր գործարարներ, իրենք բացառապես աշխատում են ԵԱՏՄ-ի շուկայի վրա։ Հիմա եթե ԵԱՏՄ-ի շուկային փչացնում են հարաբերությունները, մեր գործարարները մնում են ձեռնունայն, եզրին են, բանկրոտի եզրին են։ Այսինքն իրենք այլ շուկա չունեն։ Այդ երբ օրեր առաջ մենք ականատես եղանք, թե ինչպես է վարչապետը ասում, որ զբոսաշրջիկը կգա մեկ հատ ծիրան կուտի, այսինքն այդ ծիրանը կնշանակի արտահանում, դա ընդհանրապես ծիծաղելի է, քանի որ մեկ ծիրանով կամ 10 կիլո ծիրանով չի ամբողջ երկրի արտահանման խնդիրը լուծվում, եւ մեր արտադրանքը, Հայաստանի Հանրապետության արտադրանքը ենթակա չէ եվրոպական շուկայում իրացնելու, քանի որ եվրոպական շուկայի ստանդարտները իրենց ժողովրդի մենտալիտետը, ովքեր եղել են Գերմանիայում, Իսպանիայում, Իտալիայում, իրենք կհասկանան, որ իրենց ժողովրդի սպառողական մենտալիտետը չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության արտադրանքին։ Դա թողենք պետական գործողությունները, թե կարտոնը Եվրոպան, թե ինչ, մեր ապրանքը չի վաճառվի այնտեղ, թե կոնյակը, թե գինին։ Ֆրանսիացիները բացառապես իրենք այնպեսի ազգայնամոլ բնավորություն ունեն կոնյակի գինու հանդեպ։ Իրենք օտար կոնյակ գինի չեն գնի, չեն առնի օգտագործեն։ Իրենք սիրում են իրենցը, իրենց արտադրանքը։ Նույնն են գերմանացիները։ Անգամ օրինակ Իսպանիայում, չէ՞, Իսպանիայում մեկ այլ մարզի արտադրած գինին այս մյուս մարզը չի օգտագործում։ Իրենք այդպես էլ ուր մնաց Հայաստանի գինին գնաս կարողանաս Իսպանիայում վաճառես։ Իրենց ազգային մտածելակերպի մեջ հիմնված է, որ տեղական արտադրանքը սպառեն։ Իրենք երբեք չեն սպառի այլ երկրի, այն էլ իրենց ասած, իրենք մեզ բոլորիդ հայտնի է, իրենք մեզ կոչում են Tercer Mundo, այդ Լատինական Ամերիկայի, Իսպանիայի խոսույթի մեջ ասեմ, երրորդ երկիր։ Իրենք կյանքում երրորդ, իրենց մենտալիտետի երրորդ երկրի արտադրանքը չեն գնի, չի մտնի ինքը խանութ, սուպերմարկետ, գնի դա։ քանի որ իրենք չունեն այդ մտածողությունը, այդ հասկացողությունը։ Դրա համար երբեք չի, անգամ եթե միջազգային պայմանագրեր կնքվի, լոգիստիկան ապահովվի, էլ չասեմ, որ լոգիստիկան այնքան հեռու է, այնքան ծախսատար է, որ մեր ապրանքները մինչև հասնեն այնտեղ շատ-շատ կթանկանա, էլ չասենք այդ թանկացման, այդ մրցակցության գնաճի, գնային մրցակցությունը էլ չասեմ, այդ մաքսայինը նաև այնքան հարկերը մաքսային կշատանա, որ մեր մրցունակ չի լինի մեր արտադրանքը իրենց տեղական արտադրանքին, քան որ իրենք էլ ունեն խնդիր իրացման։ Էլ դա չբեր, էլ դա էլ ասենք, էլ մնացած իրանց այդ մենտալիտետն էլ մեջտեղ բերենք, բացառվում է, որ մեր տեղական արտադրանքը Եվրոմիության երկրներում սպառվի։ Միակ սպառող երկիրը դա մեծ Ռուսաստանն է եւ Բելառուսիան, մի քիչ էլ Ղազախստանը, որ մեր ապրանքները այնտեղ կսպառվեն։ Մնացածը մեր արտադրողներն էլ դա շատ լավ գիտեն, թե հիմա բռնաճնշումներ են իրագործվում իրենց հանդեպ, դա պարզ է, որ իրենք չեն ուզում, որպեսզի հանրային մեծ, այդպիսի մեծ բան, ալիք բարձրանա օրվա իշխանության հանդեպ, բայց հենց այդ մենք եկանք այն մտքին, որ միջազգային հանրության այդ ճնշումները հակառուսական, ԵԱՏՄ-ից դուրս գալու, Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու, հետագայում 102 բազաները հանելու եւ Հայաստանը մտցնելու թուրքական գոտի, թուրքական առևտրի գոտի, սահմանները բացեն, ինչու ոչ հնարավոր է նաեւ վիզաների ազատականացում լինի Եվրոպայի Շենգեն վիզայի, դա եւս լինելու է այն ծրագրի շուրջ, մեծ գլոբալ ծրագրի շուրջ, որպեսզի Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովրդի մի մեծ զանգված նաև դուրս գա երկրից մշտական, որպեսզի այդ մեծ ալիք չլինի Հայաստանում ընդդիմադիրներ, ովքեր սենց զզվեն, թողեն, ներվեն, անգամ իրենց ընտրողների մի մեծ մաս 18 թվականից մինչև այսօր թողել գնացել են, որպեսզի այդ ալիքը գնա Եվրոպաները, Հայաստանը, Հայաստանում ապրող բնակչությունը քչանա եւ միևնույն ժամանակ Հայաստան գալիս են, փաստ է, տեսնում ենք, Հայաստան գալիս են օտար երկրացիներ, ինչպես 300,000 ադրբեջանցիների գալը արդեն շատ բազմիցս եթերներով խոսվել է, կրկնեմ, դա պետք է միշտ կրկնենք, քանի որ դա օրինաչափություն է, ինչպես տարբեր երկրներում է, այնպես էլ Հայաստանում իրենք գալու են, իրենց համար դա ստրատեգիական է, գալու են նախնական սահմանամերձ գյուղերը գնեն, հողեր գնեն, կամաց-կամաց առաջ գան Երևանի։ Երևանի բնակչությունը դա նախնական չի տեսնի, քանի որ այդ գնված հողերը կլինեն տարբեր մարդկանց անուններով, տարբեր անձնագրերով, պարտադիր չի ադրբեջանական անձնագրեր, կարող են լինել արաբական անձնագրերով, թուրքական անձնագրերով, կամաց-կամաց իրանք առաջ են գալու եւ մի օր տեսնելու ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ավելի քիչ հայ է ապրում, քան օտարազգի ադրբեջանցիներ։ Այսինքն մեծ ծրագիրը իրականացման փուլի մեջ է։ Մենք որ ասում ենք Պանթուրան, ասում ենք այդ անունը դրեցին Թրիպ, Թրիպի միջանցքի տալ, այդ ամեն ինչը մեծ ծրագրերի հերթական շարունակությունն է, որ կամաց-կամաց հայաթափվի Հայաստանը։ Դա կարելի է այս փուլի մեջ ենթադրել, որ այդ ծրագիրը իրականացման փուլում կամաց-կամաց շարունակվում է։ Դրա համար էլ Եվրոմիությունը, եվրոպական արևմտյան կառույցները դա հանդուրժում են հանուն ինչի, հանուն Ադրբեջանի նավթի, հանուն Ադրբեջանի բենզինի, հանուն նրա, որպեսզի իրենց մոտ տնտեսությունը չփլուզվի, բայց իրենց չի հետաքրքրում ընդհանրապես Հայաստանի ժողովրդի հերթական գալիք մոտալուտ հետագա ցեղասպանության եւ հետագա տարածքներից հեռացման այդ գործընթացին։ Այդ ինչպես կատարվեց Արցախում, ինչպես Արցախի ժողովուրդը իրենց պատմական հայրենիքից անջատվեցին, բռնի ուժով տեղահանվեցին, այս անգամ հնարավոր է բռնի ուժ չլինի, բայց փափուկ ուժի գործադրում լինի, այսպես ասած, սպիտակ եղեռնի։ Արցախցիները, այո, ունեին, մեզ հարկադրաբար Ով ասաց, դες ճանապարհները բացել են, ասեմ, Այո, այո։ Տեսեք ինչ էին անում արցախցիների գլխին, չէ՞։ Տեսան, 60-ից ավել մարդ ճանապարհին մահացել է։ Այո։ Դա աղետ է։ Դա նույնը, ինչպես նշեցի, ճանապարհները կբացեն թե Թուրքիայի, թե Եվրոպայի, կասեն գնացեք տարբեր երկրներ, բաց է երկիրը, բաց է ճանապարհները, կարող եք գնալ։ Էթնիկ զտումը ապահովեն իրանք, հանգիստ կապահովեն եւ կարող են նաեւ ուղիղ եթերներ միացրած հայ ժողովուրդը գնան, կարող են նաեւ վատ խոսքեր ասելով գնան, դա իրենց ընդհանրապես չի հետաքրքրելու, բայց մեծ արտագաղթ է լինելու Հայաստանում, եթե այսպես շարունակվի։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։